Հիմա մենք գտնվում ենք համաշխարհային սեյսմոգրաֆիկ ցանցի Գառնի կայանի մոտ։ Սա սեյսմոմետրը իր տարբեր բաղադրիչներով և տարբեր տիրույթներով, այսինքն հաճախականության տիրույթների մասնախոսքը և սերվերային համակարգն է, որի միջոցով տվյալները փոխանակում են և Ամերիկայի Միացյալ Նահանգներ և Վիեննա CTBT-ով, որի մասին արդեն ասուլիսի ժամանակ խոսացի։ Ինքը դեր ժամանակակից կայանա, լրիվ ավտոնոմ վիճակում աշխատում, տվյալների փոխանակում իրականացում է և ինտերնետ, սովորական մեր իմացած ինտերնետով և ալեհավակային Սպուտնիկում ինտերնետ կոչվածով, տարածաշրջանում կայանը միակնա, բացի սա, չնայց բացի սա մենք ունենք էլի սեյսմոմետր, էլի բարձր որակի, բայց սա ամենա տեխնիկական պարամետրով ամենա լավն է։ Ինքը ամերիկյան ֆիրմա է ու մենք այս մասով համագործակցում ենք նաև Ամերիկայի երկրաբանական ծառայության։ Երբ ձեռք բերվեց, քան տարի է։ Սա 91 թվականից սպիտակ երկրաշարժիչը գործում անդադար սերնդափոխությունով ապահով պահպանվում է։ Այսինքն սա այն սարքն է, որ առաջինը դրանցում է սեյսմոմետրը երկրաշարժարում, դուք վերևը տեսակ, այդքան ալիքային պատկերը, որ դուք վերևը տեսակ, այս սարքը չունի։ Դեղ չեր երևում, բայց ինքն էլ է գրանցում, ուղղակի առանձին, որի պատկերացնեք։ Ինքը 91 թվականի ձեռք բերված սարքա, բայց 34-5 տարիների ընթացքում պարբերաբար արդիականացնում է։ Քան թարմացում է և սերվերային մասը, և հենց բում սարքերի։ Ավելի ժամանակակից նմանակից սարքա աշխարհում։ Սա ամենա ժամանակակից։ Իսկ մեր տարածաշրջանի մյուս հարևան երկրները ինչ ունեն։ Սարքի չունեն, բայց էլի սեյսմոմետրեր ունեն։ Ինքը սեյսմոլոգիական խնդիրներ լուծելու համար բավարար սեյսմոմետրեր ունեն, մենք էլ ունենք, բայց տեխնիկական հնարավորությունը մի փոքր ավելի մեծ է։ Ինչն է զգայունությունը ավելի։ Զգայունությունը առաջերտին այդ խոշորացում կոչված է, երբ որ թույլ սիգնալը քանի անգամ կարող է ուղղված, զուտ տեխնիկական պարամետրը։ Ներշին սիգնալը հետ տարածվել է։ Այո, սա մեր սեյսմոմետրից մեկն է, պարզապես լավ տեխնիկական պարամետրերով։ Հիմա այս մեր շարժը կարող է ու միշտ երկրաշարժ ցույց տա։ Շարժը երկրաշարժ չի կարա ցույց տա, բայց որպես պամեղ ցույց է տալիս։